Ժաննա Բուտուլյանը վերջին շրջանում բավական շատ է քննարկվում։ Նախ նրա քաղաքական սուր մեկնաբանությունները, ապա նաև նրա և Գորիսի քաղաքապետ Առուշ Առուշանյանի հարաբերությունները։ Այդ ամենից հետո Ժաննան երեք հրապարակում է արել մեքենայի միջից ու նաև գրառում արել։ «Մենք մոռացել ենք անկեղծության մասին, այն միայն մեր խոսքերում է»։ Հոլովակին կից գրել էր Ժաննան։ Դերասանուհու հրապարակումը բավական զգացմունքային է ստացվել։ Առաջարկում ենք դիտել դա և մի քանի այլ լուսանկար։